1960 թվականին Սոն Ինկերուսյան կողմից ստեղծվում է աշխարհում առաջին տրանզիստորային հեռուստացույցը։ Ճապոնական Սոն Ինկերուսյան պաշտոնական գործընկեր Վեգա։ Բարև ձեզ, բարեկամներ, ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր սովորաբար մեզ հետ են և դիտում են Բաց TV հաղորդումները։ Իսկ այսօր Բաց երեկոյի տաղավարում մենք շատ հետաքրքիր մի անձնավորության ենք հյուրընկալել։ Հասարակական քաղաքական գործիչ, ՀԱԿ փոխնախագահ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավոր Լևոն Զորաբյանին։ Բարև ձեզ։ Բարև, Համլետ ջան։ Ես շատ ուրախ եմ, որ վերջապես երկար դեգերումներից հետո Լևոն Զորաբյանը Բաց TV-ի տաղավարում է։ Անընդհատ չէր ստացվում, մեկ դու էր զբաղված, մեկ ինչ-որ պաչառներ, մեկ մի խոսքով կարևորը, որ այսօր մեր դինամիկ աշխարհա, դինամիկ կյանքա։ Այո, դե ես հասկանում եմ, ասում ա ձեր գործն էլ գործ չի, անընդհատ ցեխերի, ջրերի մեջ։ Ես իհարկե, քանի որ առաջին անգամն եք մեր տաղավարում, ուզում եմ պարզապես մեր հեռուստատեսերին ներկայացնել այսօրվա մեր հյուրին, կենսագրականը, որքան հնարավոր է համառոտ, չնայած դուք բավականին հետաքրքիր կենսագրություն ունեք, բավականին հետաքրքիր ճանապարհ եք անցել։ Եվ այսպես Լևոն Զորաբյան, ավելի իմանամ էլի ճանապարհս անցած։ Հիշիր, հիշիր, շատ կարևոր է։ Փաստեր ենք մենք ասելու, որ մոռացել ես վաղուց։ Իհարկե։ Տենց են մարդիկ, ամեն ինչ մոռանում։ Չնայած քո այն տարիքը չի, բայց։ Լավ, ծնվել է 1964 թվականին Երևանում, կենսաբան Արամ Զորաբյանի և կինոսցենարիստ Ագնեսա Սևունցի ընտանիքում։ Միջնակարգ կրթություն ստացել է մայրաքաղաքի Չեխովի անվան թիվ 55-րդ դպրոցում։ 1985 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետը։ Այնուհետև Երևանի ֆիզիկայի ինստիտուտում եղել է ասպիրանտ և 1998 թվականից սկիզբ առած Ղարաբաղյան շարժման ակտիվ մասնակիցներից է։ 98-ից 2000 թվականներին ուսանել է Նյու Յորքի Կոլումբիայի համալսարանի պետական կառավարման և միջազգային հարաբերությունների ֆակուլտետում, ստանալով միջազգային հարաբերությունների մագիստրոսի կոչում։ Աշխատել է Երևանի ֆիզիկայի ինստիտուտում որպես գիստ աշխատող և մի շարք բավականին հետաքրքիր աշխատությունների հեղինակ է։ 1991-ից 98 թվականներին աշխատել է Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի գրասենյակում որպես նախագահի օգնական, իսկ 94 թվականից զբաղեցրել է նաև Լևոն Տեր-Պետրոսյանի մամուլոխոսնակի պաշտոնը։ Հրաժարական է տվել 1998 թվականին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ միասին։ 2008 թվականին նախագահական ընտրություններին Լևոն Զորաբյանը եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի նախընտրական կենտրոնական շտաբի 9 անդամներից մեկը և զբաղվել է հիմնականում արտաքին հարաբերությունների, ինչպես նաև այլ ընդդիմադիր քաղաքական ուժերի հետ համագործակցության հարցերով։ Դեռ 2007-ից եղել է Հայաստանում սկիզբ առած ընդդիմադիր շարժման առաջնորդներից մեկը։ 2008 թվականի օգոստոսի 1-ից Հայ ազգային կոնգրեսի որպես քաղաքական ուժի և կառույցի հրճակումից ի վեր վերջինիս կենտրոնական դերակատարներից է։ 2012 թվականին ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր և Հայ ազգային կոնգրեսի խմբակցության ղեկավար ու Հայ ազգային կոնգրեսի կենտրոնական գրասենյակի համակարգող, ամուսնացած է, ունի 2 զավակ։ Համառոտ այսքան։ Կարգին լավ դոսիե եք հավաքել։ Այո, ես ասեմ, բաներ կա որ չեք։ Բաներ կա, բաց եք թողել, էդ էլ ասեմ։ Միտումնավոր, որ հետո այնտեղ դժվար։ Ես նաև աշխատել եմ PricewaterhouseCoopers-ի համար, նաև աշխատել եմ միջազգային ճգնաժամային խմբում։ Դե, այդպես է, շնորհակալ։ Բայց դոսեն առանց այդ էլ բավականին հարուստ է։ Դե հարուստ է, որտեղ հերոստատողը սպասում է այն հարցերին, որ պիտի ուղղենք։ Բայց ես պիտի ասեմ, որ ձեր կենսագրականից տեղեկանում ենք, որ դուք արձակագիր Գարեգին Սևունցի և Վանաստեղծ Շուղիկ Սաֆյանի թոռն եք։ Թվում էր, թե նման ընտանիքում մեծացած երիտասարդը պիտի ավելի շատ այսպես հակումներ ունենար դրականությունը, մշակույթի աշխարհը, բայց եղավ այն, ինչ եղավ։ Իդե փորձել եք դերպատանական տարիներից ստեղծագործել։ Գիտեք, իմ մեջ միշտ պայքարել է ճշգրիտ գիտություններով զբաղվողը և դեպի արվեստ
հետաքրություն ունեցող այդ երկու բնավորությունները։ Մի մոռացեք, հայրս եղել է շատ հայտնի կենսաբան, գենետիկայով զբաղվող առաջիններից մեկը խորհրդային միության մեջ, ընդ որում հայտնի Տիմոֆեյ Ֆրիսովսկու աշակերտը, որի մասին Դանիել Գրանինը գրում է իր զուբր գրքում, եւ ընդհանրապես եւ պապս հորական կողմից եւ նրա հայրը, նրանք էլ են եղել ֆիզիկոս, մաթեմատիկոս, այսինքն սերունդերով այդ գիտական գիծը գալիս է, բնականաբար այդ ստեղծագործական եւ գրական, ավելի ճիշտ ստեղծագործական, գրական եւ գիտական բնավորությունները միշտ կրվել են մեջ, հաղթել է գիտնականը, բայց ասեմ ձեզ, այնուամենայնիվ ես միշտ հետաքրություն ունեցել եմ ստեղծագործելու վերաբերյալ, հատկապես կինոռեժիսուրայի նկատմամբ, եւ անգամ մի գաղտնիք բացեմ, երբ որ արդեն ֆիզիկայի ստում գիտ աշխատող էի, ես արձակուրդ վերցրեցի, որ ընդունվեմ կինո մի կինոխմբի մեջ, որը նկարանում էր Շանթի հին աստվածները, եւ ես այդտեղ դարձա կինոռեժիսորի օգնական, բայց իմ կինո կարիերային, այսպես ասած, խանգարեց այն հանգամանքը, որ մի հետարքիր օր, կարծեմ 91 թվականի հուլիսի 21-ն էր, Վանո Սիրադեղյանը եւ Վազգեն Սարգսյանը եկան իմ պապի ամառանոցը, մեր պապական այդ ամառանոցը, Գարեգին Սևունցի, եւ ասացին, որ Տեր Պետրոսյանը կարիք ունի օգնականի, եւ առաջարկեցին, որ ես դառնամ Լևոն Տեր Պետրոսյանի օգնականը։ Ահա, որտեղից է սկսվել քո կյանքի շրջադարձը։ Մի շաբաթ դիմադրեցի, բայց այնուամենայնիվ որոշեցի, որ ես ինձ չեմ ների, եթե այդ փորձառությամբ չանցնեմ։ Այդպես համաձայնվեցինք։ Այդպես մտա քաղաքացիության մեջ։ Կինոներ մնաց պատմության գրքում, ֆիզիկան, այո։ Ես թվում էր, ես մտնում եմ ընդհանրապես մի կես տարով, մի տարով, բայց պարզվեց, որ սա շատ ավելի երկար ընտրություն էր։ Ես պիտի ասեմ, որ ձեր կենսագրականից մենք տեղեկանում ենք նաև հետևյալի մասին, որ դուք առավել, այսպես ասած, ակտիվ հրապարակային քաղաքական գործունեությամբ սկսեցիք զբաղվել հատկապես 2008 թվականի մարտի 1-ից հետո, երբ Լևոն Տեր-Պետրոսյանի քաղաքական թիմի մեծ մասը ձերբակալված էր։ Հիշու՞մ եք այդ օրերը։ Իհարկե հիշում եմ, ասեմ ոնց դա եղավ։ Իրականում ես ընդգրկված էի Տեր-Պետրոսյանի շտաբում, իդեպ ամռանը 2007 թվականը ինքը ինձ հրավիրեց, դե մենք միշտ այդ կապի մեջ ենք, ասած ես ուզում եմ, մտածում եմ առաջադրվելու մասին, որը կլինի քո խորհուրդը, ես ասացի, ինչքան էլ էս կոռուպցիան շատ արմատավորված, այնուամենայնիվ երկիրը որոշակի տնտեսական աճ ունի, թեկուզ եւ մաֆիոզ կապիտալի հիման վրա երկթվային ուրեմն աճ ունի, եւ նման վիճակում դժվար կլինի հեղափոխություն անել, իսկ այն ինչ որ մենք ուզում ենք անել, դա հեղափոխություն է, դրա համար ես ոնց որ խորհուրդ չտվեցի առաջադրվելու, բայց ինքը մի հարց էլ տվեց, ասաց, բայց եթե առաջադրվեմ կոգնես, ասացի բնականաբար, եւ այդ պահից սկսեց, ես դարձա իր ընտրական շտաբի անդամներից մեկը, զբաղվում էի ավելի, դուք կարդացիք դրա մասին, զբաղվում էի ասենք տարբեր օտարերկրյա ներկայացուցիչների հետ աշխատանքով, նաև ընդդիմադիր կուսակցությունների հետ աշխատանքով, օրինակ վարում էի բանակցությունը, ժառանգության, օրինաց երկրի հետ եւ այլն եւ այլն, բայց մարտի 1-ին, երբ որ այդ ամենը եղավ, մենք տեսանք, որ շտաբի մի մասը ձերբակալված էր, մյուս մասը ոնց որ թաքնվում էր հետապնդումից, եւ մի վիճակ էր ստացվել, որ պետք էր զբաղվել արդեն շատ ակտիվ ու բաց գործունեությամբ, եւ այդտեղից սկսվեց ավելի ակտիվ կրակը վերցրեք ձեր վրա, եսպես ասենք, այլ կերպ հնարավոր չէր վարվել։
Ես ինձ համար համենայն դեպս մի իման պարզեցի, որ ոչ թե դուք եք հորդ տվել Լևոն Տեր-Պետրոսյանին մտնել պայքար, այն ինքն ուզել է, պարզապես ձեզ ասել է, կոգնես։ Ինքը տարբեր մարդկանց հետ է խորհրդացել, ես ընդհանրապես ասացի այն էպիզոդը, որ ինձ հետ էր կապված, ես անձամբ այդ ժամանակ խորհուրդ չէի տվել, բայց այնուամենայնիվ համարում եմ, որ ինչ որ արվեց շատ ճիշտ էր ու այն հանգամանքը, որ մենք այսօր ապրում ենք ազատ ժողովրդավարական Հայաստանում, մենք պետք է հասկանանք, որ դրա նախադրյալներից և գլխավոր պատճառներից մեկ այն էր, որ այդ ժամանակ Տեր-Պետրոսյանը սկսեց, կարելի ասել, պատերազմը ավազակը պետական ռեժիմի դեմ։ Այո, բայց չասեցիք մարտի մեկի դեպքերի մասին, դուք անցել եք այդ ամենի միջով, հիշում եք, թե ինչեր էր կատարվում։ Այսօր շատերը փորձում են, չէ, մարդիկ կանոնի հիշողությունը կարճ ասում են, դե ինչ եղել, որ ինչ մարտի մեկ, այն հատկապես երկրորդ նախագահ կոչ ասում են, ինչ մենք ինչ ենք արել, մենք պահպանել ենք մեր երկրի կայունությունը, էլ չգիտեմ, քիչ ամնում ասենք, մենք հերոսացել ենք։ Չէ, նրանք արել են սարսափելի մի ոճրագործություն, հայոց պատմության մեջ նման դեպքեր չեն եղել, հատկապես նորանկախ ժամանակաշրջանում, երբ որ իշխանությունը կրակում է սեփական ժողովրդի վրա։ Սա մի կարմիր գիծ էր, որը անցնել չէր կարելի, եւ 88-ից սկսած այդ շարժումը, անգամ կոմունիստները չարեցին դա, հասկանում եք, ընդ որում դա առաջի դեպքն էր սովետական միությունում, երբ որ ծավալված ժողովրդավարական շարժման վրա չէին կրակում, բայց կոմունիստները չկրակեցին անգամ, եւ դա շատ լավ քաղաքական մշակույթի հիմքեր էր դրել Հայաստանում, երբ որ բոլոր խնդիրները լուծվում էին այնուամենայնիվ բանակցություններով, այո, բանակցային սեղաններով, այո, տոտալիտար սովետական ռեժիմը այդ ժամանակ փաստորեն գրած բանակցությունների Ղարաբաղ կոմիտեի էր։ Իսկ պարզվեց հետո, որ մեր անկախ Հայաստանում, որը իբր դեմոկրատականի շղարշի ներքո էր հանդես գալիս, գտնվեցին մարդիկ, ղեկավարներ, որոնք ոչ թե գնացին բանակցությունների, այլ գնացին ուղղակի կոտորելու սեփական ժողովրդին, այան մեջ զսպելու, ճնշելու այդ համաժողովրդական զարթոնքը։ Սա ողբերգություն է եւ ոճրագործություն, եւ դրա պատասխանատվությունից ոչ ոք խուսափել չի կարողանա։ Այո։ Տեսեք, այսօր դատավոր Աննա Դարիվեկյանը փաստորեն մերժեց երկրորդ նախագահ Քոչարյանի պաշտպանների այն դիմումը, այսը, որ նրանք խնդրում էին փոխել խափանման միջոցը, դատավորը այդ կարելի ասել համարձակ կինը, ասեց, ոչ, դուք չեք կարող հայտնվել անազատության, ազատության մեջ ավելի ճիշտ։ Եվ դատավճիռը թողեց անփոփոխ։ Սպասում էիք նման որոշման։ Չէ, եթե արդարադատությունը գործում է, այո, պետք է սպասել հենց այդպիսի որոշման, բայց ինձ մի հատ հետարքիր հոգեբանական դիպված եղավ, որ ինձ շատ հետարքրեց, երբ որ անցյալ նիստին Քոչարյանը ըստ էության սպառնալիքի դիմեց, թաքնված նրա խոսքի մեջ կար թաքնված սպառնալիք, որ բոլորը պետք է իրենց գործողությունների համար պատասխան տան, ինքը ակնարկ էր անում, որ նաև դատավորը պետք է տա, ճիշտ է, ես հասկանում եմ, ասում էր նա, որ ձեր վրա մեծ ճնշումներ են գործածվում եւ այլն եւ այլն, ու այստեղ դատավորը շատ ինձ դուր եկավ, շատ տղամարդավարի են պահեց, ըստ էության ասելով, գիտես ինչ, դու քո խնդրով զբաղվի, այո, այդ մենք հիմա դա չենք քննարկում եւ դրա մասին չենք խոսում, այսինքն ըստ էության ակնարկելով, որ բացարձակապես նման բան չկա եւ նա առաջնորդվում է իր պատկերացումներով որպես առաջարկ դատավոր։ Պարոն Զուրաբյան, այսպես մեր մեջ ասած, հավատում եք, որ թե օկտեմբերի 27-ի, թե մարտի 1-ի այդ մեղավորները պիտի ստանան իրենց արժանի պատիժը եւ ամեն ինչ դուրս է գալու ջրի երես։ Բայց մենք ինչի՞ համար ենք կռիվ տալիս 2008 թվականի մարտի 1-ից սկսած, ընդ որում ազգովի։ Այո։ Տալիս ենք հենց դրա համար, որովհետև գիտեք, այդտեղ վրեժխնդրության հարցը չի։ Սա պարզ ինքնապաշտպանության բնազդ է ժողովրդի կողմից։ Ժողովուրդը ցանկանում է երաշխիքներ, որ նման բաներ երբևէ չկրկնվեն։ Ընդհանրապես դա է։
Լավ, մենք պարզապես 10-12 վայրկյանով ընդմիջում ենք մեր զրույցը, գովազդային փոքրիկ տեսահոլովակով եւ հաջորդ հարցերս ուղղեմ ձեզ։ Խնդրեմ։ 2014 թվականին LG ընկերությունն արտադրում է աշխարհում առաջին OLED հեռուստացույցը 4K գերբարձր կետայնությամբ։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Շարունակում ենք ծրագիրը, ՀԱԿ փոխնախագահ Լևոն Զորաբյանն է մեր տաղավարում։ Պարոն Զորաբյան, այնուամենայնիվ մեր դատա իրավական համակարգը միտում ունի շտկվելու, ինչ-որ բան փոխվելու, տենց այդպիսի բան նկատում ենք։ Դատա իրավական համակարգը ինքնաբերաբար չի փոխվի դեպի լավը։ Դատա իրավական համակարգը Հայաստանում փչացրել են։ Դատա իրավական համակարգը ենթարկեցրել են ռեժիմի թալանչական այդ ինստինկտների սպասարկմանը։ Դատա իրավական համակարգը այն աստիճանի էր այլասերվել, որ վերջերս հրապարակվեց, չէ, մի նամակ, երբ որ դատավորը գրում է բարձագույն այդ դատական ատյանների ղեկավարներից մեկին, գրում էր, որ այսպեսի գործ ենք պայմանավորվել, և դրա համար այսքան կաշառ կատրվել, բայց ինձ հասել է շատ փոքր մաս, ուրեմն ես, եթե դուք ես հարցը չլուծեք, ես անարդարությունը չվերացնեք, ես կդիմեմ պարոն նախագահ Սերժ Սարգսյանին։ Այսինքն դուք հասկանում եք սա ինչ է նշանակում, ինչ համակարգ էին ստեղծել։ Համարը արդեն պաշտոնականացրել էին այդ կաշարքի բաժանման, կոռուպցիան դարձել էր պետական, եւ արդարությունը նրանք հասկանում էին կաշարքի բաժանման գործում արդարություն։ Այո։ Այսպեսի մենք համակարգ ենք ունեցել։ Եվ նույնը վերաբերում է սահմանական դատարանին, որը 2003 թվականից հետո փաստորեն փչացվեց, երբ որ այդ ճնշումներ եղան, հիշում եք Գայք Հարությունյանը մի որոշում հանեց, այսինքն սահմանական դատարանը, որը Ռոբերտ Քոչյանի հիմքով չէր, այդ հանրաքվեի, վստահության հանրաքվեի անցկացնելու մասին, դրանից հետո եղան մեծ ճնշումներ, դրա մասին ինքը Գայք Հարությունյանն է ասել, իսկ հետո լիազորությունները կրճատեցին սահմանական դատարանի, այսինքն ըստ էության մի ամբողջ գործընթաց է եղել դատական իշխանությունը կրտելու, լրիվ ենթարկեցնելու իրենց շահերին։ Հիմա մենք ունենք այդ փչացած համակարգը։ Այդ փչացած համակարգը պետք է բուժել, վերադարձնել ժողովրդի ծառայությանը։ Սա ինչպես պետք է արվի։ Սա պետք է արվի շատ վճռական մեթոդներով։ Պետք է եւ մենք ի դեպ հուշել ենք, քանի դատավարական անարդար վճիրներ են կատարվել, որոնց համար այդ մարդկանց դեմ կարելի է քրեական գործեր հարուցել և պատժել, բայց իշխանությունը այդ ամեն ինչը չի անում։ Եվ մենք լսեցինք նրա մասին, որ ինչ-որ վետինգի մասին պետք է ինչ-որ բարեփոխումներ կատարվեն, դա էլ չենք տեսնում։ Ես կարծում եմ իշխանությունները շատ, ասես ասեմ, թերանում են դատական իշխանությունը վերափոխելու եւ ժողովրդին վերադարձնելու գործում։ Եվ այդ դանդաղ կոտությունը հենց բերել է նրան, որ այսօր շատերը, ես նկատում եմ այդ թալանչիների, այդ ռոբասերժական այդ բանդայի մեջ, իրենք մտածում են, որ միգուցե շանս կա դիմանալու, և սպասում են Նիկոլ Փաշինյանի կառավարության ձախողումների, և դա դժվարացում է նաև փողերը ետ բերելու գործընթացը, որտեղ շատերը, ովը հիմա գտնվում է քննության ներքո, նրանք այդ սպասում ունեն, ասում են, մի քիչ ձգձգենք, չասենք, չհամագործակցենք քննության հետ, այս անենք, այն անենք, քանի կարող է իրավիճակը փոխվի, Փաշինյանի կառավարությունը գնա, մենք նորից կարողանանք վերադառնալ ակտիվ ասպարես։ Այս բաները հենց դանդաղ կոտության հետևանք են։ Ես վստահ եմ, իհարկե, այդ սպասումները ոչ մի արդարացում չունեն և ոչ մի իրատեսականություն չունեն իրանց մեջ, բայց ինչքան մենք դանդաղեցնում ենք այս գործընթացը ու վճռական մեթոդների չենք դիմում, այնքան ավելի բարդ է լինելու այդ գործը անելը։
Իդե պիտի ասեմ, որ իրոք դա այդպես է և զարմանանին գիտեք որն է, այս վիրջի իրադարձությունները կապված սահմանադրական դատարանի նախագահի հրաժարականի հետ, այն մեթոդը, որ ասենք ուզում է նոր իշխանությունը դրա միջոցով անվստահություն հայտնել, փոխել նախագահին, սրանք էլ մի՛ ծայրահեղություն են և զարմանալի է, որ մարդիկ դեռ մտածում են, որ այն անձնավորությունը, ով պաստորեն Սերժ Սարգսյանի օրոք մեր ժողովրդի վզին փաթաթեց այդ կեղծ սահմանադրությունը, նա իր պետք է դառնա սահմանադրական դատարանի նախագահ և մտածում են, ինչի է այսպես, ինչի չէ այնպես, բայց ինչ էիք ուզում? Էլ չասած նրա մասին, որ պարզվում է, որ հանցագործություն են գործել և ընթացակարգերը օրինական խախտել են միայն մեկ նպատակով դիտավորյալ, որ նա 11 տարով երկարացնի իր պաշտոնավարումը որպես սահմանական դատարանի նախագահ։ Հիմա, ինչ ասեմ, ես կարծում եմ, որ պետք է սթափվի իշխանությունը, մի քիչ ավելի վճռական առաջ գնա, շատ էլ չնայելով Վենետիկի հանձնաժողովի, Եվրոպայի խորհրդի արձագանքներին, որովհետև ի վերջո պետք չի մոռանալ, որ իրենք այսօր իշխանության են, որովհետև նրանք ունեն առաքելություն, մանդատ, տրված ժողովրդի կողմից, ժողովրդը իրենց բերել է որպես սեփական կամքի պարտադրման գործիք և իրենք այդ խնդիրը պետք է վերցնեն իրենց ուսերի վրա և տանեն մինչև վերջ։ Որտեղ պատասխան են տալու ոչ թե Եվրոպայի խորհրդի առաջ, ոչ թե Վենետիկի հանձնաժողովի առաջ, ոչ էլ անգամ Եվրոպական դատարանի առաջ, այլ սեփական ժողովրդի առաջ։ Տեսեք, հեղափոխությունից հետո ըստ ձեզ ինչ որ լուրջ փոփոխություններ կատարվել է, ինչ որ բացասական կամ դրական բաներ տեսնում եք։ Եկեք վերլուծենք բալանսը դրականի և փորձենք վերլուծել բացասականի, որովհետև իհարկե տեսնում եմ, իհարկե նախ և առաջ ամենակարևոր բանը, որ մեր ժողովուրդը ազատագրվել է, ստացել է ազատություն։ Այո, նախկին ռեժիմից։ Այո, դա միայն նախկին ռեժիմից ազատություն չի, դա կրիմինալի ճիրաններից ազատությունը, դա ամեն տեսակի ճնշումներից, լկտիությունից, դատական, չգիտեմ, այդ ճնշումներից եւ այլն, ընտրությունների ժամանակ պարտադրումից եւ նաեւ կաշառքով այդ պարտադիր քվեարկությունից, այդ ամեն ինչից ժողովուրդը ազատվել է։ Ժողովուրդը եւ այդ ազատության զգացումը կա, այսօր ամենադրական բանը, որ ես տեսնում ժողովրդի մեջ, որ ժողովուրդը արդեն հասկանում է, որ իշխանությունը իր օդը չի փակել գոնե, եթե անգամ լավ բան չի ստեղծել կամ ինչ-որ շատ լուրջ ներդրումներ չի բերել, բայց գոնե իր սեփական օդը չի փակել, այսինքն մարդիկ սկսել են մտածել, իսկ միգուցե ես մի բիզնես դնեմ, իսկ միգուցե ես մի գաղափար աշխատացնեմ, իսկ միգուցե ինչ-որ մի նախաձեռնություն, նախաձեռնությամբ հանդես գամ, չգիտեմ, խանութ բացեմ, հրատարակչություն ստեղծեմ եւ այլն եւ այլն, մի ինչ-որ մի նոր բան արտադրեմ, այս մթնոլորտը Հայաստանում սկսել է տիրել եւ դա կապված է հենց նրա հետ, որ ժողովուրդը հասկանում է, որ իր օդը փակող չկա, այսինքն նա ազատության մեջ է, սա դրական է, դրական է այն, որ այնուամենայնիվ, քանի որ ահագին ընկերություններ մտան հարկային դաշտ, բյուջե հավաքվում են հիմա շատ ավելի մեծ գումարներ և պատահական չէ, որ 2020 թվականի բյուջեն նախատեսում է և եկամուտների և ծախսերի առումով 13-14% աճ։ Այսինքն գիտեք ինչ, արդեն մենակ դա ցույց է տալիս, որ այս հեղափոխությունը օդի նման պետք էր մեր ժողովրդին, օդի նման ճանապարհներ են սարքվում, որովհետև կա այդ բյուջե փող է մտնում և այդ փողը ոչ թե գողացվում է, այլ կոնկրետ ուղղություններով գնում է հանրային կարիքների համար, սա հզոր դրական առաջընթաց է, բայց մենք նաև պետք է հասկանանք, ազատությունը դա քաղցր հասկացություն է, բայց միայն ազատությամբ հարցերը չեն լուծվում, շատ կարևոր է նաև հմուտ պետական կառավարումը, որը բերում է օտարերկրյա ներդրումներ, այս մի հարցում մեր այսօրվա իշխանությունները շատ թերացել են, օրինակ կարելի ասել
հանդիմանել, որ Թավշյա հեղափոխությունից հետո օտար երկրյա ներդրումների չափը անկում է ապրել։ Սա ինչ բացատրություն ունի։ Եվ սա ինչպես կարելի է արդարացնել։ Սա միայն մեկ բացատրություն ունի, որ իշխանությունները պրոֆեսիոնալ պետական կառավարման մեջ թերացել են։ Նրանք անփորձեն, նրանք պետական կառավարման կանոնները չգիտեն, նրանք բավականին փնթի աշխատանք կարող ատանեն։ Սա բաներ են, որ անզեն աչքով երևում են, և առայժմ չի երևում, թե ինչպես են իրենք շտկելու այդ պետական կառավարման հետ կապված իրենց թերությունները։ Մենք բնականաբար այս ամենի չնկատելու ենք, քննադատելու ենք, ասելու ենք, քննադատելու ենք, և հակահեղափոխական են մնացորդները միջև վերջ չջարդելու համար, դանդաղկոտ լինելու համար, քննադատելու ենք նաև պետական կառավարման մեջ իրենց թերությունների համար, որոնք փաստորեն չեն ապահովում ներդրումների անհրաժեշտ դաշտը և ներհոսքը։ Պարզ է, ես մի հարց էլ ձեզ ուզում եմ տալ որպես ՀԱԿ փոխնախագահի։ Ինչ հետաքրքիր նոր ծրագրեր կան, ՀԱԿ-ը պատրաստվում է շարունակել իր պայքարը, ասենք վաղը սպասվող քաղաքական զարգացումների մեջ, լուրջ ծրագրերով հանդես է գալու, մի խոսքով ձեր առաջիկա ծրագրերի նպատակների մասին։ Բնականաբար մենք շատ ակտիվորեն քննարկում ենք կոնգրեսում պետական քաղաքականության այն ուղղությունները, որոնք պետք է կիրառվեն Հայաստանում իր երկիրը զարգացման ուղու վրա դնելու մասին, և մենք նաև գաղտնի չենք պահում դա ժողովրդից, մենք փետրվարին զուգահեռ կառավարության ծրագրին հրապարակեցինք մեր ծրագիրը, որը ուղղված էր հենց արտահանման խթանմանը, արտադրության խթանմանը, հարկային և մաքսային քաղաքականության բարելավմանը, բազմաթիվ առաջարկներ ենք արել, որոնք շատ ավելի կոնկրետ էին, քան թե այն դեկլարատիվ ծրագիրը, որը ներկայացրեց կառավարությունը, բայց մենք շարունակելու ենք։ Ինչու՞, որովհետև մի շատ կարևոր հանգամանք կա նաև, այսօր մենք պետք է հաշվի առնենք նաև այն, որ մենք գտնվում ենք տեխնոլոգիապես դինամիկ զարգացող աշխարհում, տեխնոլոգիաների զարգացումը աշխարհում շատ կարևոր գործոն է, որը արագ արմատապես փոխում է ընդհանրապես և աշխարհը, և մեթոդները, որոնցով կարելի է հաջողության հասնել աշխարհում։ Եվ մենք նախապատրաստվում ենք նաև շատ հատուկ ծրագրային առաջարկներ անել հենց կապված Հայաստանի տեղի հետ այդ տեխնոլոգիական աշխարհում, և ընդհանրապես ինչպես Հայաստանը որպես պետություն պետք է հաշվի առնի նորագույն տեխնոլոգիական տենդենսները, և իր տեղը գտնի համաշխարհային տնտեսության մեջ։ Պարոն Զուրաբյան, մենք շատ արագ հանդես կգանք, շատ շուտով հանդես կգանք հրապարակումներով այս առումով։ Շատ լավ։ Ես իհարկե, քանի որ մեր ժամանակը վաղուց սպառվել է, բայց հին բարեկամի իրավունքով մենք մի քանի րոպե ես ուզում եմ իհարկե հաղորդումից հետո ձեզ կնվիրեմ մեր գործընկերոջ Վեգայի այս քարտը, շատ հետաքրքիր քարտ է, ընտանիքով կարող եք օգտվել, 20,000-ից ավելի տեսականի կա այս քարտի, ինչպես ասում են, հնարավորությունները, Վեգայի տարբեր առևտրային սարաններից կարող եք գնել ամեն ինչ, սկսած տեխնիկայից, վերջացած կահույքով և տնային այլ պարագաներով, բայց սա չի կարևոր, այս քարտը ես ձեզ հաղորդումից հետո կանեմ, ես ուզում եմ ասել, որ դուք մեզ մի մոռացեք, երբ հրավիրում ենք եկեք, որովհետև մեր սիրտը տաք է բոլորի համար, առավել ևս այն մարդկանց, ովքեր ճանապարհ են անցել, ովքեր ասելիք ունեն, և ամենակարևորը, այդ համագործակցությունը հների և նորերի միջև պետք է դրվի այսպես շատ քաղաքակիրթ ռեսների վրա, որտեղ մարդիկ կան, որ ասում են, նախկինները ոնց որ դուք ժամանակին կոմունիստներին էիք, ասենք չէիք ընդունում, հիմա այսօրվանները նախկիններին չեն, բայց ամենակարևորը դուք եղել եք կառուցողական անդիմություն, դա շատ կարևոր է։ Եվ ես նախ
կուզեի շեշտել, որ շատ ողջունելի է, որ դուք եք դիմում նորագույն մարքետինգային տեխնոլոգիաների, սա շատ լավ է, շնորհակալություն այդ նվերի համար, իսկ ինչ վերաբերվում է դուք մի տեղ ասեցիք հին, հին և նորերի, ես օրինակ անկեղծ ասած մեզ հին չեմ համարում և անգամ կասեի, որ թարմության, մտքի թարմության և տեխնոլոգիական զինվածության և մտածողության թարմության առումով մենք դեռ շատ լուրջ մրցակցության մեջ կլինենք ամենաերիտասարդ քաղաքական ուժերի հետ։ Պարզ է, շնորհակալություն, որ եկաք։ Շնորհակալություն։ Շնորհ բարեկամներ, այսօր մեր տաղավարում մենք հյուրընկալել էինք հակ փոխնախագահ Լևոն Զուրաբյանին, պայմանավորվեցին պարոն Զուրաբյանին հետ, որ առաջիկայում մեր հանդիպումները այսպես ավելի հաջողական կլինեն։ Մեկ անգամ ևս շնորհակալություն և ձեզ շնորհակալություն։ Ուրախ եմ հանդիպման համար։ Եղավ, այսօր այսքանը, սիրելի բարեկամներ, մնացեք լավատես և հավատացեք, որ մեր երկրում ամեն ինչ դեռ է սկսում այսպես ավելի լավանալ, ավելի բարգավաճել։ Մի շնոր հանդիպում, ցտեսություն։ 1950 թվականին Քարչեր ընկերության կողմից արտադրվում է Եվրոպայի առաջին բարձր ճնշմամբ լվացող սարքը։ Գերմանական Քարչեր ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։